Նիկոլ Փաշինյանը փորձում է հիմնավորել Արցախի ադրբեջանական լինելը։ Նրա բոլոր հայտարարությունների հիմքում, նպատակներում, դրդապատճառներում այդ գործոնն է դրված։ Իրականության մեջ այն ինչ ներկայացում է Նիկոլ Փաշինյանը, ոչ միայն երեք, այլ վերջին բոլոր հայտարարություններում, որևէ ձևի դրանք կամ աղճատված են, կամ որևէ ձևի չեն համապատասխանում իրականությանը։ Մեկ օրինակ բերեմ, օրինակ հղում է անում Մադրիդյան փաստաթղթին, ասում են, տեսեք, Մադրիդյան փաստաթղթի հիմքում եղել է մեկ սկզբունք, դա տարածքային ամբողջականության սկզբունքն է։ Այստեղ նաև այս միջոցառման ներկա շատ-շատեր է տեղյակ է, որ օրինակ Մադրիդյան փաստաթղթի հիմքում եղել է 3 սկզբունք՝ տարածքային ամբողջականության, ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ ուժի սպառնալիքի չկիրառման։ Այսինքն ցանկացած մոտեցում ներկայացում է աղճատված։ Նույնը վերաբերում է օրինակ հանրակրվեի թեմային։ Արդեն գիտեք, մտածածին թեզեր են առաջ բերվում, ցույց տալու համար, որ գիտեք, մենք պարտվեցինք պատերազմը, մենք Արցախը հանձնեցինք, բայց գիտեք, թե ընդհանուր միտումը դրան է գնում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների հիմքում դրված է Արցախը հանձնելու գործընթացի մարսման եւ հանրության կողմից իր անձի, իր իշխանության անխոցելի դարձնելու այդ միտումը։ Իսկ այն գործոնները եւ այն գործընթացները, որոնք իբրև թե ներկայացում են որպես բանակցությունների դետալներ, բանակցությունների տարբեր փուլի առանձնահատկություններ, կրկնում եմ, դրանք կամ խեղաթուրված են, կամ ամբողջությամբ չեն համապատասխանում իրականությանը։